Բարև բոլորին, ձեզ է Էրիկը եւ Արշակը։ Մենք այսօր նկարում ենք այս վիդեոյի երկրորդ մասը։ Մենք այստեղ կլոր շրջան, այն դրա վրա գրած է 1-ից մինչև 4-ը թվեր, որ հիվանդանալ այդքան անգամ պատտում ենք այսա։ Այստեղ կա այս նշանը, նախում է նորից պատտիր, իսկ 20-ը նշանակում է, որ ոչինչ չի դա։ Մի վայրը։ Իսկ այստեղ միայն ունենք նաեւ այսպիսի հաղ, որ մենք խաղալու ենք։ Հիմա աչքին դեր ունենք, դրանք ով առաջին է։ Չին դա չուն։ Ես։ Ով առաջին է։ Ես։ Արշակ։ Արշակ պատտում եմ, դու ինչ ֆորմիկտը բռնում ես։ Ինքնին աղա։ 1 2 3 5 Չեղապ։ Հիմա արշակ ունենում եմ ես միավոր։ Պատտում եմ։ Երկու։ Հա, չէ, մեջտեղն անգլ, մի արա, մեջտեղն անգլ։ Մեջտեղն անգլ, որից կպտտենք։ Բա որ խաչ են, մի գիտես քանի միավոր է գալի։ Երկու միավոր։ Հա, նասիկ։ Գնացինք։ Երկու։ Այս փոսեր էլի։ Օպե, աշկես ես բարձր, հա։ Լավ, առնուց այդ սարքիք։ Ահ, կարավ։ Ոչ մի լավ չստացա, չէ՞։ Ահա։ Բայց ես առաջին դեպքում էլ կամ միավոր ստանալու էի, ես թարսեմ դրե։ Սե։ Всё, հիմա քո հերթն է, պատտում ենք։ Այս։ Գնաց։ Բրի։ Նորից, չէ՞։ Նորից։ Ես մտան։ Ա դու արա։ Մայ կանի։ Չա։ Իրիկ։ Իրիկ։ Իդե, բայց լավ որ տանջնար բանը չեղնի։ Արդեն ինքանի հետ։ Նորմալ պատտի, այդ հաշվում ես չի։ Նորմալ պատտի պատտես։ Չեղով 4 միավոր։ Մեկ ամիավորները ոչինչ մի վաճեմ։ Հիմա իմ հերթն է, հիմա 4-ը լինի ու 4-ը չլինի, արնեք անհնար բանը, չէ՞։ Երեք բերես խաղալ։ Իվարյան, շարունակում ենք 3 հատ գնացի։ Պետք է տակ պայ էլի ախորպես։ Մեկ, երկուսն էլ, չէ՞, թե մեկը։ Երկուս։ 3։ Ինչ 3։ Երրորդը նոր արի։ Լավ, նոր չէ, երրորդը։ Հա, լավ, բարձր։ Ունեցա ես 3 միավոր, արդեն քանի միավոր է։ Իրիկ, իրիկ։ Երեք, երեք, հաշիվը։ Հիմա պատտում ենք Արշակի հետ։ Արշակ, դա վերածը ինչ անեն, դու թուղթ այսպես պահի։ Չա, հա։ Պահի, սալակ, նկայում դու սալակը կբռնաս էլ, պատտ։ Հոպա։ Մի միշտ մեկ Արշակին եմ գնում։ Հիմա պատտում է Արշակը։ 4 միավոր։ Հիմա հերթին նա պատտում ես, սոպ եմ տալի։ Մեկ։ Պահի դակերը գործունի։ Այս 5-ը բայց նա դրական ենք։ Միշտ են գնում։ Մի մտելարա։ Վերջ։ Այդ հաշվի վեր արել ենք։ Ահա։ Որտեղ է դիպ մեկ կեսը, այսի։ Ինչ կեսը։ Ահա կեսն է սարել։ Թոլի կեսը։ Կոմենտներում գրեք եթե կեսն է աղել, պլյուս դրեք։ Եթե կեսը եղա, մինուս դրեք։ Մինուս պլյուս կոմենտների բաժնի չկա։ Մի վարքանալի։ Խաղը, եթե այս վիդեոյի տակ հավաքեք 3 լայք, մենք կնկարենք Մարսկոյի բոյ խաղ։ Հը՞։ Համաձայն ես։ Կարելի է։ Պայմանավորվեցինք։ Այս վիդեոյի տակ քանի լայք, 5 լայք, 5 լավ, 5։ 5 լայք ու Մարսկոյի բոյը գցում ենք YouTube։ Գնաց հիմա ու մերտնա։ Եթե դուք Մարսկոյի բոյի մեջ հավաքեք 5 լայք, մենք Մարսկոյի բոյի երկրորդ մասը կքսենք Արշակի ալիք։ Հիմա ու մարտնա։ Փորձենք իմ հերթը։ Իմ հերթը 3 էր ընկերից։ Հա։ Ես ունեմ 3 միավոր։ Ապա բռնի տակը նա ծուտի բան եմ ասում, բռնի։ Իխի։ Որ չանգնի արա բոյը, շերիկու։ Լավ, ցանցա։ Ապա սամ դերը թողնա։
քան պիտի անաս։ 3 Հենց առաջինից պիտի տոպկիր։ Չէ՞։ Ահա սկի առաջինը չգնաց, ուղիղ բանեմ ասում։ Կեսն էլ գնաց էի օպե։ Պատում ենք, վայ։ 4 Օֆը։ Ավել մատոս կանցելա։ Մատոս կանցելա։ 4 Մի փող։ Ահա դի բախտը մեջ բերում։ 1 2 սարացի։ Չորս։ Իսկ եթե երկրորդ մասի վրա հավաքեք քանի լայք։ Resident Evil 7-ի համար քանի լայք։ Քանի լայք հավաքեն։ Քանի ասեմ։ 10 լայք։ 10 լայք։ Մենք կնկարենք Resident Evil 7 խաղը։ Բայց սկզբից, չէ՞։ Նա, սկզբից։ Բայց սկզբից։ Շումենք է մի քանի 40% անցել է։ Հիմա կուարդնա պտտի 4 անգավ ինձ 8 հարա 8 միավոր ունամ, չէ, 9 միավոր, լավ, 1 միավոր ունամ, մեկ ռաունդ է խաղում ենք ու ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն։ Գնաս 1-1 Հազի միատը լին հերթը ու պարձ, չէ, միատը դու ես անում հետո ես ու վսյո Վայ 2 100% համոզված եմ, որ ինձ կկապնի։ Նորմալ, հələ։ Բայց շունը նեմ, արա։ Հիմա իմ հերթնա վերջին վերջին ռաունդ։ Գնաց։ Ո՞ն պայման միշտ ես պետք է կարվեմ, է։ Գավնա, եթե դուք չեք դիտել այս վիդեոյի երկրորդ մասը, առաջին մասը, նայեք եւ լայքեք ու բաժանում փոգրվեք իմ ալիքին։ 3 Վերջ, այսքանով ավարտում ենք մեր այսօրվա վիդեոն, դե ինչ կհանդիպենք։